Գիշերը սկսած հարձակողական գործողություններն ադրբեջանական ուժերը շարունակել են առավոտյան հրետան ու կրակով ուղեկցվող հրաձգություններով։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումների հակահարվածը եղել է ցավոտ, վերջին տվյալների համաձայն խոցվել է թշնամու ևս 3 անօթաչու թռչող սարք, 3 զրահատեխնիկա, ադրբեջանն ունի 200 զոհ։ Այսօր առավոտից մարտերը ռազմաճակատում շարունակվել են։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումները ռազմաճակատի ամբողջ երկարությամբ շարունակում են վստահորեն կատարել առաջադրված մարտական խնդիրները, հաջողությամբ կասեցնում հումանիտար հրադադարի ռեժիմին չհետևող ադրբեջանական զինուժի հարձակողական գործողությունների փորձերը։ Facebook-յան գրառմամբ տեղեկացրել են նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչության պետ Վահրամ Պողոսյանը, ավելացնելով, որ հադրութի հատվածում թշնամին մեծականակ ուժեր կենտրոնացնելով այդ ուղությամբ ամեն կերպ փորձում է ներխուժել քաղաք, իսկ պաշտպանության բանակը ամեն թի զոհի համար ծանր մարտեր է մղում։ Հակառակորդի օթուժին հերթական հարվածն են հասցրել Արցախի հակաութայինները։ Այսօր արևելյան ուղությամբ խոցվել է Հակառակորդի Ան-2 տիպի անոթաճու ռմբակոծիչ ինքնատիր։ Պաշտպանության բանակի տարածած տեսանյութից երևում է, որ սա այսօր խոցված միակ անոթաճուն չի եղել։ Օթուժի մեկ այլ կորուստի մասին հաղորդեց Շուշան Ստեփանյանը։ Թուրքիայի ռազմաօթային ուժերի F-16 կործանիչների պատսպարմամբ ադրբեջանական օթուժը սահմանի երկայնքով կիրառել է Su-25 գրոհիչ ինքնաթիռներ։ Արցախի պաշտպանության բանակի հակաօթային պաշտպանության ստորաբաժանումները հյուսիսարևելյան ուղությամբ խոցել են Հակառակորդի մեկ միավոր Su-25 գրոհիչ, գրել է Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության խոսնակը։ Այդքանով հանդերձ իրավիճակն առաջնագծում մնում է խիստ ծանր։ Նախագահ Արայիկ Հարությունյանն այսօր հանդիպումներ ունեցել աշխարհազորայինների հետ։ Facebook-յան էջում նա գրել է, որ իրավիճակը շարունակում է օրհասական մնալ և կոչ է արել զոհասեղանին հայրենիքի փրկության հարցն է։ Արցախյան առաջին պատերազմի մասնակիցներին ներգրավում ենք պայքարի մեջ։ Երախտապարտ են մեր ժողովրդի ցուցաբերած պատրաստակամության և համախմբված կերպով հող հայրենին պաշտպանելու համար, գրել է նախագահը։ Արցախի հերոսների շարքը համալրվեց ևս մեկով նախագահ Արայիկ Հարությունյանի հրամանագրով 2016 թվականի ապրիլյան քառոլյա պատերազմի և 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Ադրբեջանի կողմից Արցախի Հանրապետության դեմ սանձազերծված լայնածավալ պատերազմի առաջին իսկ օրերից, Իսպանիայից Արցախ վերադարձած և հայրենիքի պաշտպանության գործից լսված Արմեն Արտավազի Կնյազյանը հայրենիքի մատուցած բացառիկ ծառայությունների համար հետմահու պարգևատրվել է ոսկե արծիվ շքանշանով, արժանանալով Արցախի հերոս բարձրագույն կոչման։